Պատասխանը հետեւյալն է։ Ես ամսի 24-ին, ապրիլի 24-ին լրագրողներին խնդրեցի, որ հանգիստ թողնեն Ռոբերտ Քոչարյանին։ Հիմա էլ ձեզ եմ խնդրում, հանգիստ թողեք։ Մենք, ես համենայն դեպս Ռոբերտ Քոչարյանին թշնամի չեմ համարում։ Համենայն դեպս իմ կռիվը ոչ թե Հայաստանում հեղինակություն ունենալու համար է, իմ կռիվը Հայաստանում իշխանափոխության համար է։ Ես չեմ կարծում, որ աշխարհում գոյություն ունեն երկրներ, որտեղ նախկին նախագահները 100%-ով ամեն ինչում համաձայն են իրար հետ։ Իհարկե, տարբեր հարցերում կարող են տարբեր կարծիքներ ունենալ։ Դա գործին օգնում է, թե խանգարում է, դա էլ խնդիր է։ Բայց նորից եմ ասում, արդար կլիներ ձեր կողմից այդ հարցը հնչեցնել նաև երկրորդ նախագահին։